Բարևձեզ։ Բարևձեզ։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալ եմ։ Լավ։ Շուտով Հադրութի օրն է։ Այո, 15-ի։ Այո, օգոստոսի 15-ին։ Այո։ Եվ դուք բնիկ Հադրութեցիներ եք։ Ներսիսյան Էլմիրայի հետ ենք զրուցում եւ Լիլիա Աբրամովայի։ Ու դուք ցավալի էս ամեն ինչը իհարկե գիտենք ինչ է կատարվել, մի կողմ դնենք եւ կարողանանք Հադրութին նվիրված օրվա համար հիշենք Հադրութի մասին, հիշենք Հադրութեցիների, հայտնի Հադրութեցիների։ Օրինակ դուք ուսուցիչ եք։ Այո։ Կպատմեք ինչի ուսուցիչ եք, ինչ առարկայի ուսուցիչ եք։ Եվ Լիլիա Ռուբենովնան էլ ատամնաբուժ է, նաև կուզեմ ձեր մասնագիտության եւ ընդհանրապես Հադրութի հետ կապված հիշողությունների մասին անմիջական խոսեն։ Այո, շատ հաճելի է։ Սկսենք ձեզնից։ Խնդրեմ։ Ես Հադրութեցի եմ, ավարտել եմ Երևանի պետական համալսարանի կենսաբանական ֆակուլտետը, կենսաբան գենետիկի մասնագիտությամբ և երկրորդ մասնագիտություն՝ միջնակարգ դպրոցի քիմիայի և կենսաբանության ուսուցիչ։ Ավարտել եմ 1954 թվականին, ավարտել 59 թվականին։ Եվ անմիջապես Հադրութեցին վերադարձել, հա՞։ Այո, իմ խնդրանքով տվել, ստացել եմ ազատ դիպլոմ, այն ժամանակ ազատ դիպլոմ չէին տալիս։ Դա ո՞րն է ազատ դիպլոմը։ Ազատ դիպլոմ, որ ազատալիս են, որ ուզում ես գնա աշխատի։ Իսկ մեր այն ժամանակ, ասում են, որ ավարտել ես, նայած ինչպես ես ավարտել, այ այս տեղերում կարող ես աշխատել։ Օրինակ ինձ առաջարկել են գենետիկայի ինստիտուտ կամ միկրոբիոլոգիա ինստիտուտ, բայց չեմ համաձայնվել, խնդրել եմ, որ տան ազատ դիպլոմ, որպեսզի գնամ Հադրութ։ Այսինքն դու գերազանցիկ ավարտել ես։ Գերազանցիկ չեմ ավարտել, լավ եմ ավարտել, բայց կարմի դիպլոմ չեմ ստացել։ Այդ դիպլոմն է, բայց ուղղակի հավանել են ձեր գիտելիքները, առաջարկել են։ Այո, այո։ Ո՞նց սկսեցիք, ուր գնացիք, որ դպրոց գնացիք։ Ես անմիջապես գնացի հենց Հադրութի միջնակարգ դպրոցը, իմ դպրոցը, որտեղ ես եմ ավարտել։ Իսկ այն ժամանակ քանի դպրոց կա։ Այն ժամանակ Հադրութը մեկ դպրոց էր։ Իսկ բնակչության թիվը բնակչության չեմ կարող ասել, բնակչության թիվը։ Լիլիա Ռուբենովնա, դուք չեք հիշում։ Չէ, չի հիշի Լիլիանը։ Ադնա շկոլա բլա դա։ Հա։ Իսկ բնակչության թիվը կարող եմ ասել, աշակերտների թիվը։ Արմյանսկա, ռուսկա շկոլա։ Ինքը եւ նույնիսկ մի քիչ ավել աշակերտական կազմով։ Դպրոց է քան աշակերտներ մեր ժամանակ։ Որ հաշվենք, դուք քանի տարվա ստաժ եք ունեցել ուսուցչական։ Ես ուրեմն 59 թվականից աշխատել եմ մինչև, շատ եմ աշխատել, մինչև 6 թվականը, 2006։ Կարելի ասել վաստակավոր ուսուցիչ եք։ Ոչ, բայց կոչում չգիտեմ, արդյոք տվել են թե չէ, բայց ուղղակի տարիներ ես ինձ տվել եմ որպես գերազանցիկ ուսուցիչ։ Ատլիշտիկ նարոդնվ աբրազավանյա, ժողովրդական կրթության գերազանցիկի էտա եմ ստացած եմ։ Աշխատել եմ դպրոցում 46 տարի։ Բավականի։ Բավականի շատ։ Մի խոսքով 70 տարեկանում նոր խնդրանքով ուղղակի դպրոցի տնօրեն ինձ ազատել եմ, չէի ուզում, ուզում են շարունակեի, բայց ես արդեն չէի ուզում, այո։ Բայց դուք երկու առարկան էլ… Երկու առարկանը հավասարությամբ տանում էի իմ աշակերտների, ճնշող մեծամասնությունը, ինչքան բժիշկ որ ունենք համապատասխան, բոլորին մաշակետ են համարյա։ Շատ հետաքրքիր է, որովհետև քիմիան է առաջինը հենց բժշկության առումով։ Այո։ Դուք նաև այն ընտանիքից եք, որ ասացիք Պետերբուրգում սովորել եք, պատմեք ձեր ճյուղի մասին, ձեր ցեղի մասին։ Այո, ես կասեմ։ Ինչ ցեղից եք։ Այդ իմ տատը, մայրական կողմից տատը, դրանք ընդհանուր ցեղը կոչվել են օղուտ, հայտնի ցեղատա, դրանց տղաները տատիի պատմելով Պետերբուրգում են եղել, սովորել են այնտեղ, թե ինչ տատը չգիտեր, անգրագետ կին էր, այո, բայց գիտեմ, որ
քույրեր շատ ունեցել եմ, մի քանի քույր, որոնց երեխաները հենց իրենք, հենց այն ժամանակվանից ասում են, Թիֆլիսում են ապրել, դեղագործ է եղել մեկը, բժիշկներ են եղել, այդպես տատս պատմում է, իսկ իմ հայրական կողմը շատ երեխաներ են ունեցել, նու 3-4 տղաներ զոհվել են 14-18 թվականներին այդ պատերազմում, իսկ 41 թվականին գնացել են հայրս, իր 3 եղբայրները, մորքուրս, տնցել են։ Ստացվում է 3 պատերազմ է տեսել։ 3 պատերազմ, այո։ Լավ հիշում եմ, նույնիսկ ես շատ լավ հիշում եմ, 41 թվականին արդեն 6 տարեկան երեխա էի։ Հայրս ներս է մտնում և ասում է, կռիվը սկսվել է, պապաս էլ էր ուսուցիչ, պատմության մասնագետեր հայրս, ավարտել է Շուշիում, իսկ հետո Բաքվի ԱՊԻ-ն, Ադրբեջանսկի Պիտագոգիչկի ինստիտուտ, այդ ժամանակ Բաքվի մանկավարժական ինստիտուտը լրիվ հայկական եղել, լրիվ հայկական, ռուսական, հայկական, բան, ադրբեջանական սեկտորներ չունեցել, հետո արդեն կար ադրբեջանական սեկտոր։ Այդ որ թվին է եղել։ Այդ եղել է, ես ասեմ, Արմեն Պապան, Պյոտր Ներսեսովիչը ավարտել է հենց ԱՊԻ-ն, Ադրբեջանսկի Պիտագոգիչկի ինստիտուտ, այն ժամանակ լրիվ հայկական էր, ինքը ավարտել է, հիմա ես ես կասեմ, ինքը ավարտել է, ուրեմն 28-30, 50-51 թվական էր։ Իսկ դուք որտեղ եք սովորել ատամնաբուժությունը, հետաքրքիր մասնագիտությունը, ես ձեր տանը եղել եմ ու ցավով եմ այդ ամենը չհիշում, բայց խոստացանք, որ այդ մասը հետո կխոսենք։ Դա։ Դա։ Ու ռուսեր են, արխային խոսեք։ Я родилась в Средней Азии, родилась почему именно в Средней Азии, потому что моя бабушка беженка с Багу 15-го года. Еще 1915 года мои родители, то есть по бабушке, по маминой бабушке, они были беженцы 15-го года и так остались там. А куда бежали? Мы, они, значит, с Баку на пароме прибыли в Туркмению, в Красноводск. Угу. Красноводск через Каспию. Красноводск и вот потихонечку-потихонечку оказались в городе Мары. Это Туркмения. Мары – Туркмения. Угу. Вот. Там-то потом уже, когда всех потеряли мужчин своих, родители, брата, там все, осталась моя мама и бабушка, вот там я и родилась. Там я родилась. В каком году? Родилась я в 1942 году в большой семье. Я в семье 8-й ребенок. У мамы было 10 детей. Брат 17-летний без вести пропал в войну. Вот. И потихонечку мы убавлялись. Вот так. Вот там я и выросла. Получила образование. Зубоврачи. Среднюю школу кончила там на русском языке. Начало Средней Азии была армянская школа. Старшие братья мои учились в армянские. По 4 года они учились, закрыли школу. Армянская, то, что все было в армянской, закрыли. Школу, церковь. Уже до меня церковь дошло, что церковь стояла с кирпичей, создали церковь армянскую. И из самого материала кирпича был крест, армянский крест. Позже уже церковь стала русская. То есть не то, что сняли наш крест, просто-таки добавили еще новый крест, уже с русским, со вторым этим, как его, полоской. По-моему, кривая полоска. Я и говорю, сначала стоит вот такой крест, и добавилась русская. Вот. И поэтому мы уже потом уже получили армянское образование. То есть русское образование все. Все мы дети, которые уже учились у родителей в русских школах. А выжили сколько детей из 10? Выжили? Да. Мы сейчас всего с братом только. В Москве он живет. Угу. И тоже все получили образование в Средней Азии. Он инженер. Сестра закончила одна
медицинский институт закончила, гинекологом была. В общем, потихонечку вот так вот, еще второй брат старший после старшего брата в Одессе жил, военнослужащий. Сестра тоже фармацевтом была, а другая сестра медучилище же в Марии закончила, медсестрой работала в хирургии. Вот так вот, такая наша семья. А как вы в Гадруте оказались? В Гадрут мы, как раз-таки, гадрутские, Анаидана отец, там мы познакомились, я вышла замуж и приехала в Гадрут. В 66-м году я вышла замуж, закончила в 67-м году и уже приехала в Гадрут. 40 лет я, как только взошла в поликлинику, в кабинет, 40 лет я в кабинете пробыла. Да. Это был район Гадрут, который культурой, даже Степанакерту, можно сказать, они могли утереть нос. Культура здесь развивалась хорошо. Педагоги, врачи, потому что здесь была военная. Военное местечко, часть, это военная часть. Вот. Сама напомнила. И поэтому, видно, в Гадруте открыли не отдельную школу при отряде, а просто-таки сделали русско-армянскую школу. Давайте То есть армянско-русская, там больше было армянских этих. Если там по 2-3 класса было армянские, то по-русскому от первого до 10 класса были. Полное образование дали. Я просто хочу, вот этот момент не уловила. Отец Анаиды, он у вас как оказался в Туркмении? Как вы там познакомились, если он гадрутский? Он приехал туда учиться. Мы вдвоем закончили зубоврачебное. Вы одного да, мы вдвоем зубоврачебное закончили. Он на год вперед приехал. Закончил он на курс вперед был. Приехал, а потом уже я приехала в Гадрут. Вот так вот. И мы поселились в тот дом, где я была. Да. Мы это построили. Мы жили стариками наверху. А я приехала к ним в большой. У него были старики, все. Он тоже ребенок, седьмой ребенок в доме. Вот так. Тоже большая семья. 10 детей, и он седьмой. Вот. И он учился. Все они были, да, все они получили высшее образование, все 10. Один нет, один в армии побыл и в Москве-реке утонул. Он поехал поступать, и там после армии там утонул. А остальные все сейчас вот остались. У меня есть даже заловка вторая, которая участник войны. И ей сейчас 97 лет, но она жива. Вторая заловка. С 22 года одна, вот эта заловка у меня 24 года. Живет в Липецке, с семьей тоже они в 90-е годы, то, что вот с этим движением, с Баку, попали в Липецк, к детям поехали. А в 15-м году в Баку что было? Вам рассказывали родители? Все прекрасно рассказывали. Вы помните, что? Отлично. Расскажите нам немножечко. Пожалуйста. 15-й год, как моя бабушка рассказывала, что отец как-то пришел и сказал, что детей готовь, нам надо уже, началась активная такая борьба армяне, и это по всему городу уже вешали девочек, говорили, что заходили домой, убивали. Все, как было в Сумгаите, я могла подтвердить, как сказано и была моя бабушка, рассказывала. Все так. Отец сказал, что будьте наготове, мы должны, нас переправят в Среднюю Азию. Через паром. Бабушка, конечно, говорит, нас всех одела, трое детей было, она всех одела. Одела, говорит, не для того, чтобы узелок носить с собой. Она говорит, всех одела по 2-3, что дома было, все, там чулки, когда там одевали, все, по 2-3, что, говорит, если, чтобы на них было. И то, что у нее было в доме, там золото, серебро ли, зашивала детям на одежду и говорили, вдруг, если вы потеряетесь, кому-нибудь покажете или дадите, вам дадут хлеб. Это она, говорит, говорила. Да. Неделя прошла, говорит, отец пришел, сказал, что утихло все. Уже сейчас в городе тишина. Сказали, что уже будет перемирие.
Говорит, я бы всех детей раздела, положила спать. Через 2-3 часа приходит он, говорит, и ругается, что быстрей, быстрей. Я уже полуголых детей, оказалось, бегом, говорит, мы пешком, когда прибежали. Говорит, очень много дедушка, говорит, ваш дедушка, говорит, ругался со мной, что почему вы не были наготове, паром уехал. Паром уплыл, и говорит, мы только хотели отойти, видим, ярко стало. Говорит, а повернулись, паром взорвали. Полное армянами, огромный, говорит, паром был, говорит, всем. И говорит, этот паром взорвался. Мы вернулись, говорит, а потом через несколько времени второй паром, и мы очутились в Средней Азии. Вот так очутились. А кем они называли? Это были турки, как они назвали? Ведь тогда же вот это слово азербайджанец, да, не было в 15-м году. Ну вот это резня была. В это же в 15-м году и началась эта резня между армянами и азербайджанцами. Я именно говорю, как называли, если тогда азербайджанцами не называли. Турки называли или как? Татары или как называли? Вы не помните? Я, например, помню даже в Мары. В Мары были улицы, как говорят по-армян, Тах-Тах. Вот эта сторона там, Эс-Тавен. Азербайджанцы жили, даже нам все время говорили, чтобы на эту улицу не ходили. Там Торкерен, вот так говорит, Торка. Торкерен апрум. А мы все время, когда с нами даже учились, мы говорили персючка. Да. Если это девочка, мы все говорим, это персючка. Перс или торг. Вот только такими этими. Мы даже не знали, что это такое. Азербайджанцы, я потом уже, когда взрослой стала, уже была студентка Пян, говорили, что азербайджанцы, Баку живут азербайджанцы. А до этого мы так и обращались. Да, я тоже помню, что мой дедушка тоже назвал татарнер, туркер, но вот. Никогда азербайджанцы, это потом... Азербайджанцы никогда слышали. Я не слышала, я же говорю, когда уже я повзрослела, я тогда говорили, что в Баку живут азербайджанцы, приехали с азербайджанца учиться. В Туркмению многие приезжали учиться, так, в институт, тогда в Ашхабад приезжали. В Туркмении первый город это Ашхабад, а потом Амары и прочее. Вот. И этого слова мы не знали. Даже я порой в то время забывала слово азербайджанцы. Потому что кроме так персючка, мы, как я говорю, вот она персючка. Да, интересно, про персючку впервые слышу. Туда прибывали еще персы, вот что. Да. Поэтому, видно, и называли их. И говорили торка. Вот эти вот слова-то. Ну, может, да, тюркоязычные персы. Торка были. И вот персючка, вот так. Даже уже когда я в старших классах говорю, ты что, персючка? Она говорила, я не персючка, я азербайджанка. Вот тогда я услышал, что еще есть слово азербайджанцы. Вот в это время. Вот так вот мы там закончили и приехали. А вы помните Мары? Конечно. Да? Ну, конечно. Мне даже снится. Да. Это хорошее. Значит, это мое детство, это хороший было, город. Все-таки, детство, да. Вы родились там. Богатые, хорошие люди. Туркмены очень хорошие люди. Да. Гостеприимные, пьяные. Со временем, может быть, все поменялось. Все-таки это уже 50 с лишним лет, как я там была. Но у меня впечатление, хорошие, положительные люди. Вопрос просто тыкин или... Нет, просто я хочу спросить тоже насчет темы. Тогда Хайрин Хоса. Айо. Туркер кайн азербайджанцинере. Ոնց էր հադրութում? Ես ասում եմ. Ուրեմն հադրութում նույնիսկ ի բախոր դասարանում ադրբեջանցի էր սովորում. Կողքի գյուղից տեքը կոչում էր գյուղը, տղա ի բախոր հետ միասին նույն դասարանում սովորում էին. Հետո մեր հարևանության մեջ էլի կային թուրքեր. Նրանք էլ ունեն աղջիկ. Այդ աղջիկին թայն էր, բայց հայերեն էին խոսում, մենք չէինք խոսում, իսկ դուպրոցում, որ ասում էիք թուրք, մեզ ուղում էին մեր ուսուցիչները, նրանք թուրք չեն, նրանք ադրբեջանցի են. Հա, ուսուցիչները, բայց հայեր էին. Հա, մեր ուսուցիչները, բայց ադրբեջաները, դասավանդողը ադրբեջանցի էր, հիմա եմ հիշում,
Նարինե ջան, դուք ինձ հասկանում եք, ոնց եմ ասում, հիմա եք հիշում, որ մեր տղաներին դրանք ծեծում էին, տղաները ճիշտ է, մի չարություն էին անում, բայց ուզի ձև էին ծեծում, ոտ կոխում էին, ոտ սենց ծեծում, այդ բանը, հիմա եք հիշում. Նրանք ավելի խեղճանում էին, հա? Մեր տղաները, մեր… Չէ, նրանք խեղճանում էին, չէ, ավելի կատաղում էին, ավելի կատաղում էին, հա, բայց ընդհանրապես մեր մեջ այդ տարբերություն չկար, օրինակ, ես հադրութեցիներից գիտեմ, նու շատ չեն, մի երեք հոգու գիտեմ, որ ադրբեջանց հետ են ամուսնացել. Գիտեք ինչ եմ հարցնում, որտև հիմա հատկապես ես, որ գնում եմ Արցախ գալիս եմ, ուդիմների մասին եմ լսում, լեզգինների, դաղերի մասին, չնայած չեմ հասկանում դաղերը ինչ գործ ունեին Արցախում, բայց ուդիմների մասն էլ, հիմա եւ հարց եմ տալի, դուք ադրբեջանց եք, բայց արմատներով ի՞նչ եք, դուք հասկացեք, ինձ էլ ասեք, որտեղ մենք ինտերնետում բանում, իրանք շատ ակտիվ են, դրա համար ուզում եմ հասկանամ, իսկ դուք այն ժամանակ ինչ էիք լսում, ինչ կար ձեր ազգի։ Я скажу, я работала в больнице столько лет, к нам вселяли все время азербайджанских врачей. У нас даже можно было посчитать, сколько мы армяне были. Это в 60-е годы? Да, это да, уже. Я в 60-е не говорю, это было даже ближе сюда, где уже 88-й, 89-й. Угу. Начинай даже, да, можно, да, сказать, с 80-е годы. Угу. У нас больница... То есть у них нарочито программа была такая? Да, вот, да. Вот так, я, там, я, от многих я сейчас эпизод я так и расскажу, потому что вселялись. У нас в больнице было, значит, два хирурга, даже три хирурга, азербайджанцы, с Физули. Они ездили, это, приезжали оттуда. Один из них жил в Гадруте с семьей. Терапевт, замглавврача, азербайджанцы. Потом лаборантка, азербайджанцы, азербайджанка была. В общем, хочу сказать, что очень ведущие все места в больнице – кроме главврача, там были азербайджанцы. Вот такое. Теперь, все время муж говорил, что говорит, они, и даже говорю, и я говорю, как свидетель, когда уже прощались, прям очень дружно, они очень хорошо обращались ко всем. Не скажу, что вот какие-то были конфликты, прям таких mm-hmm. вещей не было. Но пятницу, у них пятница была, это день встречи. Это мы уже потом узнали. Муж мой говорил на азербайджанском, хорошо общался, потому что и работа, и все это вокруг были все азербайджанцы, и сёли. Когда я приехал с 9-го километра до самого Гадрута, ни одного домика не было. А потом это все заселили, расстроили, даже которые в Гадруте жили, строили уже туда ближе к 9-му километру, дома строили. И все время он говорил, когда говорили, что куда ты, он говорил, что у нас дело есть. Это в пятницу, говорит, мы, азербайджанцы, встречаются. Угу. Муж говорит, ну я тоже хорошо говорю это, я один раз хочу поселить. Говорит, нет, туда вас не принимают, это чисто азербайджанцы принимают, и там бывает у нас собрание. Это, говорит, пятница, так и называется пятница, что мы, говорит, собираемся там. Уже поздно, позже мы узнали, что это действительно вот это собрание у них были вот против нас. Угу. Вот то, что когда говорили, я уже тогда помнила, что мама говорила, что этот самый, всегда выходили с какими-то оружием острыми этими, наконечники острые, пян, говорит, вот такие вещи были, говорит, когда. Угу. Точно такое же в Сумгаите происходило. А можно назвать это программой выдворения, не выживание, выживание в другом смысле, да, армян? Потому что то, что вы рассказываете, наблюдалось и в Сюнике. Мы ездили ближе к Нахичевану и в селах до 1984 года заселяли именно курдов. Или азербайджанцев, но что это за азербайджанцы, я так и не разобралась, но в основном это были курды. Но до нас никакие, вот
про турк не говорили. Говорили, что азербайджанцы. В нашем районе все были заселенные просто азербайджанцы. Азербайджанцы. Да. Ну, я говорю про Сюник и про Карваджар, Кельбаджар. Ага, это может быть. Я хочу сказать, я только знаю вот вокруг нашего района. А в самом Гадруте, Гадрут Умшаткай, турки? Вот Гадрут, стоял Гадрут. Мы ездили через Физули для того, чтобы приехать в Степанакерт. У нас дорога была Гадрут, Физули, Агдам. Нет, сначала было это Мартуни, Агдам, затем уже этот... Через Ходжалу ехали? А? Через эти районы мы ездили. Иванян, или сейчас называется? Да, это наша дорога, другой дороги не было. А сейчас вот эту дорогу используют? Когда отдали окно Агдам, они уже используют те старые дороги. Но это как раз таки, эта территория были заселенные азербайджанцами. Они очень тесно жили с нами. Очень тесно. Общение, пьян, протокол. Такого не было. Я же говорю, вот только что мы засекли вот это, что вот собирались в этот в пятницу, и почти что каждую пятницу. Я же говорю, да он когда с улыбкой пьян говорил, этот самый, что можно посетить ваше собрание тоже? Они говорят, нет, ни в коем случае. Там только азербайджанцы собираются. Эдили вы допросы азербайджанакан и хайкакан. У тоги допросы азербайджанакан и хайкакан. Тоги допросы тонорена. Уже мы, да, антат мерпунер зангум. Армени папанели тонорен. Երկարտարիներ սենց կապի մեջ է, մեր զանգում էին բաներ հարցնում և այլը, անը Նիազ էր, Ջահանգիրով Նիազ, տոնորենը։ Կնոջանն ու կին էլ ազրբայջանկայ, ադրբեջանու հեր Սվետա էր անում։ Մենց մեր տարբերություն չեն տնում, Верчин Орелин, Урартен, Сырбелами. Имя Чинаками, а? Айо. Нияз, мега зангума, есен верчум херахосан, Ниязна, Джанарчум Экзенес, Эльмир Асма. Шат хантрумем, хайернер хосан, херахостур, бёду нерсесы вичин. Асцилав, дэвэч хосатин, мегэль тэм Эльмир Айнтур Норисцинц. Укыркануна, Эльмир Айн. Դե հիմա պյոտը ներսեսվիչի ձեզ կպատմի, ես ինչ եմ ասել, երկու խոսքով, մենք գնում ենք, բայց մի կեր ժամից մեկը գալու է ձեր կունդվում եք, ասցեր լավ, Նիազ Մալուն, յանի գնում եք, ես եմ ասել, Սվետ անել ացելու, թե էլ միրա հա, գնում ենք, հայերն են խոսում, ո՞ն, ու տենց էր, պրծանք, գնացին, ինչ է մի ժամը մեկը մեր դուրս ձեզում ա, տեսնեմ Նիազն ուղարկել, ոչ խար, արդեն իրեն գնում են, բայց այդ Նիազ Մալումը Ջահանգիրով բանում Բաքվում լավ բարեկամություն էր, ինքնդեղ շատ լավ կդասավորվել եւ այլն էր, այդպես մենք բաժանվել ենք, Նիազ Մալումը գնացել է որպես բարեկամներ, թե կենդանի ոչխար էր, հա? Կենդանի ոչխարը ուղարկել մեզ, այնքան շատ մոտիկ հարաբերությունների մեջ էր, մեր դպրոցներն էր ջան, Et Karadaglinski duprotsit, hadut anmijapes kokhna et arachi yona Fizuli rayoni vor metse modika eli. Transet shefi bane barekamakan kapet in romanak international kapi mechik. Amme noyemberi 7-i kam hunvari 1-i kam irenken mer kolektivin hravirum kam meken irens kolektivit hravirum. Դե ապրում եք էլի սովետական միության ժամանակ այդ Բաքի բանը ուսմասվարի անու ուսումնական բան Բաքիր էր, այդ Բաքիր Մալումը վերջին օրերին նույնիսկ զանգել է, չեմ կարող մոռանալ, այն որ ասում են ինչի մոռանաք, այդքան տարիներ եղել եք, զանգում է ասում է Պյոտր Ներսեսյուչ, ես գիտեմ որ Հադրութում ոչ մի ուտելու բան չկա, ոչ բրինձ, ոչ չակար, ոչ ձետ, իմ խանութը հենց ճամփի վրա է, մի ավտովերցուրու արի, ամեն ինչ տար, ամուսինս ասում է, Էլմիրա, Բաքիրը սենց ասում, ասաղ, արա, կուրցրալս, հադրութեցներ մենք ինչ էր կացենք, ասենք, կապի մեջ, ուզում եմ ասել, նրանք մեզ հետ, մենք չենք զգացել,
որ իրեն թուրք են, մենք հայ ենք, հասկանում եք, բայց զգում էինք արդեն են մի քիչ ավակ սերունդը, զգում էր, որ կամաց-կամաց հայաթափվում է Ղարաբաղը, Մարսկովի երկրորդ քարտուղարը թուրք էր, այն ժամանակ պիդագիսկին որ տեղափոխել էին, առաջի երկրորդ տարին լրիվ հայկական էր, հաջորդ տարիներին բացում է ադրբեջանական բաժին սեկտոր, հասկանում եք, կամաց-կամաց արդեն սրանք իրենց գործը տեսնում են, իրենց գործը տեսնում են։ Ինձ հետաքրքիր է ուղղակի, որ այդ հարցը տվեցի ուդինների, բան իրանք մեր եկեղեցիները գնում էին, այդ ոչ թե ադրբեջանական։ Մեր ժամանակ, իմիջալոց, մեր եկեղեցին երկար տարիներին, սովետական տարիներին եկեղեցին չէր գործում։ Հա, բայց մեծերը գնում էին։ Բայց որ մեր եկեղեցին բացվել է, այն ժամանակ համար թե հա դու չկային էինք։ Հա, չկային էին ժամանակ։ Այն ժամանակ համար չկային։ Հա, հետո են եկել։ Մի քիչ էլ կպատմեք, ոնց եղավ, որ ռուսական այնտեղ, այսինքն սովետական զորամասներ, դրա համար բոլոր հադրութեցները ընդի ռուսեր են գիտեն, և մշակույթը տարբերվում է նույնիսկ Ստեփանակերտից, ավելի թող չնեղանան իհարկե, ավելի երևի զարգացած էիք, հա՞։ Ամբողջ Ղարաբաղը գիտի։ Մի քիչ կպատմեք։ Ես այդ կասեմ։ Հա։ Այդ մեր ռուսական դպրոցը, նույն ոչ չէ որ կար, դրա հիման վրա սկզբում, ես որ սովորում էի, միջով 7-րդ դասարան էր, միջև 7-րդ, իմ հորաքրոջ աղջիկը, իրա պապան տեղ էր աշխատում Վոյնսկի չասյում, ռուսական դպրոցում է սովորել, պապաս ինձ չուղարկեց ռուսական դպրոց, հիմա որ հարցում է պապա ինչու ինձ ռուսական դպրոց չէ սուղարկել, ասում էր բալա, ասում է 7-րդ դասարանից հետո իմ քյոր երեխուն ուր պիտեր ուղարկեմ սովորելու, Բաքու չեմ կարող ուղարկել, դու փոքր էր եւ այլ եւ այլ, դրանից հետո ես այն դրանից հետո տասնմեակ արդեն միջնակարգ էր, միջնակարգ դպրոց, երկու սեկտոր, հետո արդեն շենքեր են բաժանվեցին, ասում եք երեշկոլը, վերևի դպրոցը ռուսական դպրոց էր, ես մի դպրոց հայկական, հետո նորից որ նոր դպրոց շենք կառուցեցին, հիմա որ եթե գոյություն ունի, արդեն երկու սեկտորն են դղել բոլորս էր։ Այդ դեպքում որպես ուսուցիչ մենք հադրութի հետ կապված հայտնի հադրութեցիներին կհիշատակեք, ովքեր են եղել, մենք ունենք ասենք զինվորականներ հայտնի, դուք ասցիք բժիշկներ, ովքեր, ինչ ոնց։ Իհարկե, շաքավեցի, ուրեմն հադրութ վալա պատերազմ մասին ասեմ, էլի զինվորականների հադրութը տվել է Աշոտ Կասպարով, սովետական միության ու խորհրդրանության հասկանալի հերոս, հադրութը տվել է մեզ թալարը, Խուջակով Խամբերյանց, այդ երևի գիտեք դուք Խամբերյանցի մասին երևի լսել եք, բայց դրանց մասին էլ խոսում էին, մարդի գիտեին դրանց մասին, բայց ես ուզում եմ երկուսի մասին ասել, լացելա գալիս, որ չեն հիշատակվել, երկուսն էլ հայրենական պատերազմում զոհվել են, դրանցից մեկը եղել է Ավետիսյան, Ավետ Սարգսեսովիչ, հադրութի, բուն հադրութի, այդ Խուջակովն ու Կասպարովը բուն հադրութեցի չէ, այս երկուսի մասին ասում եմ, որպես բուն հադրութեցի, Ավետիսյան, Ավետ Սարգսեսի, հայրենական պատերազմում մասնակցել է, եղել է լոչիկ, այո, զոհվել է պատերազմում, ամուսնացած չի եղել, բայց ուներ սիրած աղջիկ, և երկրորդը, երկրորդը, Կաֆյան, Արշավիր, ներողություն, Արմավիր, Արշավիր եղբայրնա, Արմավիր, Արշակի, դա էլ է, Կաֆյան, Արմավիր, Արշավիր, Արշակի, ներողություն, Արմավիր, Արշակի, Արշավիրի ախպերնա, Արմավիր, Արշակի, դա էլ է պատերազմում, հայնական պատերազմ զովել, դրանց անները ոչ մեկ չի տվել, ես նույնիսկ հադրութեցիների չգիտեմ, որ մի անգամ դրանց անները, որ դեպ տա, իսկ Կաֆյանը ով է եղել, Կաֆյան, իմ արյական, իմ մամայի Կաֆյան,
Արմավիր Չէ, նկատի ունեմ, էլի օթաչու է եղել։ Օթաչու է եղել, դա էլի, այդ երկու օթաչուներ է, հենց բուն հատուտ։ Հա, ձեր բարեկամներ։ Հա, մեկը երկուս է բարեկամ են, մեկը Միղճավելի հեղու, իսկ մյուսը մամայի կողմով քոր եղբոր թորթ է եղել։ Բոյով, սիրուն, և այդ վանի ես ավետին չեմ հիշում, չեմ ճանում, փոքր է ժամանակ, 5-6 տարեկան երեխա, հա, բայց որ պատմում են, թե ինչքան են դրանք իրա համապատասխանել, ոնց են սիրել իրար և այլը։ Գեղեցիկ պատմությունը, ավեկավով սպոմնեց ես ես վեսնը։ Да, по рассказу моего свекра, то были у них в роду даже революционеры были, которые Торкеля убили. Это Шумовон Давидян, она Еден дядя, то он двоюродный дядя ей, но как раз по одной фамилии, по, то есть по разговору моего свекра. Вот. Этих очень много людей, которые в Гадруте и выросли, и в основном, все, надо и сказать честно, что в основном все, которые поднимались, они выезжали оттуда. Вот это надо сказать. Чтобы там остались, какие-то корни от них остались. Все оттуда выезжали. Почему? С чего? А я не знаю почему. Там хвалить тебя за 50 лет. Я не видела, чтобы все, которые что-то где-то поднялись или что-то, их дети остались, что все выезжали оттуда. Ну, значит, ничего не держало их. Во-первых, ничего не держало. Приезжали туда, вы знаете, район, когда я приехал, даже более такой хороший район был, вот этот вот. Потом с года в год не то, что поднимался, он разрушался. Не было сельского хозяйства, не было это все потому, что мы зависимо были от азербайджанцев, мы же в состав азербайджана входили. Обеспечение или какой-то рост в Гадруте, что был. Конечно, не давали такого роста, потому что, я же говорю, к ним относились, обеспечение, пиано, прочее, даже хоть это и было при Совете, не было такого. А были совхозы или колхозы? Да, колхозы были, конечно. Нормально работали? Колхозы работали, конечно, работали колхозы, потом уже совхоз стал, совхозы работали, но вот хочу сказать, что вот никакого, то, что даже... Было уже кинотеатры или что какие-то театры. Все это потихонечку разрушалось. Угу. Вот так. Говорю, те, которые уже вроде бы поднимались, они все покидали этот район. Ну, вы говорите уже о преднамеренности. Наверное, уже было запланировано. Да? Наверное, потому что я же говорю, что вот если бы не было, то бы не вселяли столько. Да. Не вселяли. Вот. Выживали армян, и это было заметно. Это было, я, например, сама чувствовала, что это вселяли больше их, а что, в Степанакерт не вселили? Да. В пединститут, во всякие этих, столько педагогов, столько этих, всех азербайджан вселили. Но планировали, чтобы хотя бы 50 на 50 было, и сказали, что это азербайджанская территория, но не вышло. Ну, а сейчас уже вышло. Ну, а сейчас уже вышло. Да. И то же самое с Юником делали. То есть то, что связано с Арцахом, всегда с Юником. Отдали Арцах, они уже взялись за Сюник, который почему-то сейчас называют своим Зангезуром. Ну так. Селяне, я тогда хорошо слышала, что говорит, этот самый, доходили такие, что вселяют везде азербайджанцы. Во всех училищах, во всех этих, везде вселяли. Семьями вселяли даже. Прибывали педагоги, врачи, чтобы работать. У меня такой вопрос. Как отмечали День Гадрута? Вонцейк Тугданом, Тонер, Инчер, Уинчи, Этер, Капвац, да? А разопись, че я сегодня Инчор. А сэн Химки Орнер, а Инчор Тавин, а? Азербайджан Тасны Хиги. 15 сентября. Сентября, августа. 15 сентября, День Гадрута. Августа. Говорю я? Да. Августа. Извините, правильно, август. 15 августа, День Гадрута.
А ничего не говорили, почему именно 15-го? Нет, не знаю, вот это я не знаю, почему именно 15-го. С виноградом? С виноградом тоже, это день, это винограда, чей это день? День урожая? Преображение Богородицы. Բայց հիշում եմ, որ տորներ շատ ժողեր ենք ունեցել։ Դաժե մեր ժողեր պատերազմում։ Չէ, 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 մեր 90-ականները։ Այսինքն այդ տորը նոր է։ Մեր հարևան, հա, հա, նոր տորն է, նոր տորն։ Այդ օրը հենց ժողվել է իմ հարևանուհու տղան։ Ես շատ լավ հիշում եմ այդ օրերը։ Են թեր մոմենտներն էր, հալա մեկ-մեկ ասում ենք հինչու գադուրդը որը է, այսքան զոհեր բան էլի, նոր, այդ նոր տոնա, հինչ։ Ինչոր մի բան կազմակերպում էր։ Հա, ասում էին, ակումբում հավակում են, համեր, և այդ այդ օրերին էր, որ զոհեր կային բան, այդպես առանձնապես չէր նշվում էլի, նշեին այդպես։ Շատ հետաքրքիր բարբար ունի հադրութը, տարբերվող։ Ես… Կներեք, մի հատ Լիլիա Ռուբենովնա այն հարցնեմ, դուք սովոր եք, չէ՞, գիտեք, այդ բարբարը դժվար չէ։ Չէ, բարբարը կա գվարը, դու սո մի նոուչիրիս, դա ատ սվիքրովի ժը նոուչիլիս, ոտ, ну կակ բարբար, դիսի կադատա պասլալա թա կիսես, իլի… А вы до этого знали армянский? Нет, я не знала. Понимать понимала, потому что родители говорили, понимала, но в разговорной речи не было. Не говорила. Не было. А приехали уже? Ну, уже приехала, конечно, с бабушкой, уже своей свекрови, ты в разговоре. Даже моя заловка все время говорит, когда ты говоришь, мне кажется, что моя мама говорит. Потому что... Я настоящая свекровь, я не цензурю. Армянскому языку я с ней научилась, у нее научилась. Мало того, что в армянском языке есть староармянский грамфар, есть еще западноармянский, да. Восточноармянский, и есть масса есть. Диалектов, да. Которые могут знать ни те, ни другие. Например, амшинские, хамшинцы, да, армяне, или хемшиды, как в Турции их называют, говорят совершенно на ином диалекте, который не каждый может понять. Друзских не понимают даже степанакертские. Я сама... Да. Сама корнями, это корнями из Ангизура, я с Хондюреска. Я корни мои с Хондюреска. Я в этой деревне не была, проездами все время бываю. Но мои родители оттуда. Но это тот же диалект, да, в принципе. Да. У нас там есть, которые там говорят, эти здесь говорят парким, мы у нас там говорит прановым. Прановым. Да. Вот я помню, моя мама это слово употребляла часто, говорит, Менкич праным. Я когда говорила, это все время он смеется, говорит, не праным, верно, перевернуться выходит у вас. А у нас, говорит, парким. Парким, то есть лечь. Да. Я говорю, как у вас говорят, не знаю, но у нас так говорят. Так говорят. Ну, вот например, так. Вот есть торакям, другие да. Думают, что это внук, внук да, такое слово, да. Внук. Или я, например, когда замуж вышла за дилижанского, они говорят тапуджах, я говорю, что это такое тапуджах, это оказывается вот держалки. Ели дуги так, че вот варан папазян ели хадруту? Че, ай каузе нам патмек? Варан папазяна галиса хадрут. Варан папазяна хадруту. Хосумен, евара, харцерен талис, патасхануме. Տղաներից մեկը ձերքը բարձրացնում, զովել է հիմա, հա, աստված եմ, թե ընկեր Փափազյան, կարելի ձեզ մի հարց, ես որ ասում կասում, թե այդ ակումբում նստած ենք, հիմա չկա այդ, հա, թե հա, իհարկե կարելի է, դե ես էլ սիրում եմ հայերեն, ես ինքս ուզում եմ տեսնեմ, ոնց է պատասխանել, ինչ ասում, Փափազյանը կանգնում, ձերքով, ոնց որ հիմա ենք հիշում. Թե այո, ես իմ կյանքում միշտ էլ եղել եմ կամ և կլինեմ, ու ես Վահրամ չեմ, ես Օթևո եմ, հիմա հարցում են։ Դերի մեջ է դեր։ Հարցում են, մեկն է ձերքա բարձրացրել ու հարցումա, ընկեր Փափազյան, կարող եք ասել կյանքում
Хани Дездемона и Экспанер. Вот что я могу. Даже не стала на себе еще. Ереви в Ацуньеку Ерурту, Митаря Арач. Делумай, в Ацуньеку Анкам, Отелу я хагацер. Я в Арцерис Мега, я в Асселен. Инч Карцикунек, Гарабаги Масин. Асселен. Гарабаги Воския Матания, из Кадрута, Нара Адамандия Ака. Это я сим... Чем вы себе будете делать, если мы с Имакандом? Чаринцы Ахчика Масин, ничего по-моему. Чаринцы Ахчика Масин, да, Анахити. Апрумем Ханрака Царану, просто Еревану. У Чигдем Инч Аретовен, жаманак вот вечерный день, ну, че Ереконе, Тарбер, Институт Нерисман, Цравиром, Анахити, это я сам Хацарану. Инка кенсабана филолог, я кенсабан, бас модикен кевер, шап модикен кевер. Инкин занс покрер, я рассуньот твин, я хора, де чарин симас, начарин чемасу, инка норати на эвэл джаманак. У мернет бахму, вор, вонцен чарин цин верчнели, Ханкарто селим, воле дизайнеры гали севали, эдпесел асма, вот диак нэнк тесел, вот чел ир нэнк тесел. Таринэль хэто Анахита гали са хадурт. Эс шажман скызмэри. Ахбэрэ сэндэг маснак цуна гали сатун. Эльмира багитэс овгар, эмпсил амартик гайн асуян, о, тэ чаренци ахчика. Ясилен чей патмэд, вор чаренци. Бать, ишь мне вор сагасумен, сила хардели хадрути, есть уши мне. Да хадрути, их бы не цапали, а что это такое? Хадрути. Маки дикали маю, он скалер. Баран папазян чистый, любим так говорить. Я то верас ворасуме хадрутеци нери, хадрутеци ми ват комуне, ворне эт. Иренки речен сиру. Հադուրութ հադուրթեցում չի սիրում, դրա համար էլ լավ էլ դուրս են եկ էր ժամանակ ընթացքում։ Ես ոնց նայցի հայերի մոտ անպայման մի հատ վատ գողը կա։ Բտի անպայման։ Եվ հենց իրանց համար վատ։ Սջուղն է պատկանում։ Սջուղը ինչ է նշանակում, դա խոյեցիների, հա, ճուղնա։ Ճուղնա, հա։ Որինակ ասում են կյամամ, կյալիսըմ, իսկ մենք անմուջապետ եմ կյասըմ, կիսըմ, ուտեսըմ, հա։ Իսկ ոտար բարեր մծրվում են։ Շատ, հադրութեցեն կեսը ռուսերն է, կեսը ռուսերն է։ Այդ էլ ազդեցությունը երևի ռուսական։ Իմ ջալուս ներջամի բան ասեմ, ես հիշում եմ, նու աղոտ եմ հիշում, երևի լսես երեբազար, խորնախպուր է, պսի բան է, երեբազար կատրած մերտունը երեբազարում է, ես հիշում եմ, որ ասում էին իրանից, ուղտեր են եկել, մենք էլ էրեխ ենք, վազելու գնունք ուղտ տեսնենք, բերում էին բրինց, շաքար, եկեղացիները դրանց տալիս էին. Իսկ հին նկարներ ունեք։ Մի թողել եք։ Համ, սաղ թողել եք են տեղ։ Կակրազ է դա է, որ գոն էրեխեք հալբոմները վերցնել։ Մենք խոսում ենք տիկին Էլմիրայի և տիկին Լիլիայի հետ, որոնք հադրութից են, բնիկ հադրութեցիներ։ Պատերազմը, որ ամսի 27-ին սկսվեց, Լիլիա Ռուբենովնան ուղակի ռուսա խոսեք, ամեն պետքա բարբարով խոսենք, դրա համար ինձ թվում է մեր դիտողը և ռուսերեն գիտի, և հայերեն, դուք հայերենք խոսեք տիկին Էլմիրա, ամսի 27-ին Առավոտյան եղավ դռնբակոծումները, կպատմեք ոնց դուք, ինչ զգացողություն ունեցաք, ոնց լսեցիք? Ես Առավոտյան ժամ 6-ներ, ձենից արթնացա, կարծում էի ամպրոպա, դուրս եկա պատշկամբ, տեսնեմ մեր դիմացը, ինչ-որ գրակներա երևում, բայց ձեներ էլ, սկզբում կարծում էի ամպրոպա, ուզում էի կանչ էի հարևանիս,
ներս եմ ուտնում աղբորուս տղամ, էրեխուն գրկած, փոքր էրեխա գրկած, թե հորքոր, իչի պատվալը պատերալ սկսվելը։ Եվ այդպես մենք պատսպարվեցինք մեր տան պատվալ, որովհետև դա հին տուն է, շատ հին, կամարաձև, 92 թվականին հադուրտկեսը դղեր պատսպարվում։ Եվ այդպես երեկոյան արդեն հադուրտեցիներին ասում են, ով ոնց կարողանում է դուրս գա։ Ով էր ասում, անընդհատ ռմբակոծում էր այդ ընթացքում։ Անընդհատ ռմբակոծում էր, ռմբակոծում։ Իսկ ներեք, դա հիմնականում ATS-ներ էին, թե դրոններ էին, թե ավիացիա էր աշխատում, սամալյոտ կա։ Ինձ թվում է, այո, սամալյոտի ձեներ կա։ Ասում եք, սպիտակ խաչ այդ կողմերի վրա, վանք յուղն է, յուղը հենց կոչվում է վանք, այդ կողմերից էր, խծապերթի, այդ կողմերից, հետո արդեն իրարով անցանք, հետո քաղաքապետը եկա մեր տուն։ Քանի հոգի էին այդ պահին ձեր տանը։ Մեր տանը ուրեմն ես էի, դու մեր տանը մենակ ես էի, Անահիտն ու Արմենը արդեն եկել էին, օգոստոսի ստուդիին եկել էին իրենք, սեպտեմբեր, բանում, հուլիսի վերջին էին եկել, չէ, ներողություն, օգոստոս 13-ին իրենք եկել են, և մեկ էլ տեսնեմ, արդեն մարդիկ իրար օրնացել մեր ճամփով, մեր տան մոտով ճանապարհը բարձանում, սաղ իրար հետևից, թե ասում ինձ գործի եք, պատերազմ սկսվելը, ով ոնց կարողանում է, այդպես էլ խառնվեցինք իրար, ինչ անենք, ամեն մեկը ոնց ուզում էր, դուրս եկա, տեսնեմ ինչ ա կատարվում, հարևանոց էի կանչում, թե ինչ գործես, արդեն տղաները ճանապարհ են մեքենաներով, այդ մոմենտներ, որ իմ հայրական կողմը, երկու աղբերներ, մեկ մահացել էր, ընտանիքներով եկավ մեր տուն, և այդ մոմենտին Ռուբեն եկավ, թե Ջելմիրա, Արմեն զանգրավ, որ մաման շուտ ուղարկի, ես եկա, և մեր տուն թողեցի, չգիտեմ։ Տիկին Լիլիային հարցնենք, որ Ռուբենի մասին խոսեցիք, а вы что почувствовали, как вот, во сколько вы помните, как, который час был? А, который, ну, утро начиналось, очень радое утро, это где-то уже около 7, значит, в 6-7 часу, потому что, когда уже мы проснулись, бомбили ближайшие деревни. Это Вартнашат, Тагасер, вот да, в этих местах. Уже было видно, как то там дым поднимался, все, и... Беспилотники, эти своими глазами, над нами кружились беспилотники, самолеты. Значит, бомбили по краям, это не было такого, чтобы откуда-то бомбили. Просто беспилотники бомбили вот эти деревни. Ну, а потом уже выяснилось, что начинается... А беспилотники были? Вы заметили? Мы тогда не знали. Я говорила, что этот... А сын, когда смотрел, говорит, мама, вон, видишь, это не самолеты, это беспилотники, говорит, летают. Вот. И показывает, вон, посмотри, бомбят, ты, мол, я спокойно спускаюсь, как обыкновенное утро начинается. А он говорит, быстрее спускайся, не видишь, бомбят. И я вижу, прекрасно вижу, что летают самолеты. Но не знала, что это он мне пояснил, что это беспилотники. Вот и так. Что вы потом сделали? Вы а что делали? Мы в подвал спустились, пошли куда? Да, спустилась я на первый этаж, все, но это было бесполезно, если это бомбят, то там... А и... в этот момент подумали, взять паспорт, золото, нет, что-то? Нет, нет, поэтому вот, поэтому сын уже, я просто спустилась, а уже когда сын пришел, то говорит, бери документы, надо уже в укрытие идти. Ну, документы какие бывают. Я ему еще говорю, документы, какие документы? Паспорт, я говорю, у меня в сумке. Сумку схвачу и иду. Вот так. Вот и все. Вот пришли без всякого этого, а потом уже вот после бомбоубежища сказал, что когда прибыл, то быстрее, здесь уже не остается почти что никого нет. Это надо ехать в Степанакерт. Дети были с вами в бомбоубежище? Да, да. Очень много детей было. Подростки особо больше родители переживали, вон по 15-16 лет мальчикам уже думали, что если это, переживали очень. Даже за ними ходят туда-сюда, что
если уже война, могут и этих детей забрать. Вот так. Дети напугались? А потом уже, нет, обыкновенно поселились, население почему-то, все, наверное, думали, это 16-й год. Подумали, побомбят, а вот потом пройдет. Не то, что побомбят, думали, что вот по краям это будет, как в 16-м году было, что воевали это не в Гадруте, а... По краям. Да, по краям уже. Вот такое впечатление было, что это побудем в это бомбоубежище и выйдем. Но когда он уже пришел, говорит, что даже уже и некому хлеб раздавать, уже не беру я этот, собирайся. Я куда собираться? Я говорю, вот сумка и паспорт. Он говорит, иди домой, документы хоть возьми. Не, мы не смогли документы взять, даже он диплом, все прочее, ничего не взял. Даже он этот... Почему не смогли? Бомбили по домам? Уже этот самый, уже боялись. А. Потому что уже здесь, там слышно, это что туда едет. У кого дети, он погрузил с детьми. А куда женщин погрузились? Что за машины были? Что? Это автобусы. Да нет, не было. Ну, да, кто куда? Кто куда? Кто что нашел? Да. Не организованный был. Просто Оренчев. У него машина была, он уже, у него уже сидели женщина с ребенком, и ребята сидели, которые должны были поместить куда-то ехать, и чтобы вернуться уже как бы в военное положение. Вот так. И вот у меня оставил Степанакертис, сам вернулся, взяли уже автоматы, что... и туда дальше они. Я слышала, что многие не ушли просто из Гадрута. И очень много дней оставались по... Но это ребята. Нет, да, жителей почти что не было. Я не могу точно это сказать, потому что, когда мы уже уехали, почти что никого не было. Я же говорю, забитой бомбоубежище, я сидела прямо по лестнице, поднялась, смотрю, так заглянула, и там полные, и там уже даже с постелью лежали. Лилия вот. Рубеновна, вы солдат видели вообще по дороге в Гадруде? Нет. Куда делись? Ведь там же часть была. Никого не видели. Во-первых, мы темно выехали оттуда. Было темно. Уже темно было. Потому что, говорю, да, видно, боялись, что будут бомбить. Это видно, чуть-чуть стемнело. Вот тогда мы поехали. А фары были или вы ездили? Ну, эти дороги уже ребятам-то известно, то, конечно, фары зажигали, видно, где-то зажигали, где-то нет, ехали так. Угу. Вот. А то, чтобы по пути кого-то видели, чего-то, никого не видели, не было. Мы же через Красный базар ехали. Да. Вы с Эльмирой Андреевной вместе поехали? Нет, нет, нет. Нет. Она вперед приехала. Сын ее вперед отправил, чем меня забрал. Я помню. Я даже сказала, а где Эльмира? Говорит, Эльмира, Эльмирочка, я отправила ее. Рубен, тихо так говорю, не представляю, Рубен как говорил со мной. Пчелра, беглезов. Пчелра, шутера, шутели, а рогацру. Пчелра. А все, Эльничверцная, меглезон, асма. Дыш ми пен. Рубен. Դուք էլ ոչ մի բան չհասցրեցիք վերցնել։ Պասպորտը կունեքա։ Դա պասպորտ։ Այսինքն բոլորը հիմա ոչ մի կունեն դոկումենտները, ցերի դիպլոմները, երեքից այդ ալբոմները դունե երեքը, թորնի տերս ալբոմ, առանձին ալբոմը։ Ինչ ալբոմի բաստա խոսքը։ Իսկ կներեք նոյեմբերի 10-ին երբ որ իմացաք, որ ստորագրվել է Հադրութի, Շուշիի քարվաճարը, որտեղ էիք այդ պահին գտնվում, էլի էստեղ, հա? Ես, հա, ես այնուտային, աղջիկ ասում, այնուտային գիտեք, երես տանն էի, հա? Հենց այդ օրը իմացաք? Հադրութ չկա. Всё, этот день попрощались и уехали. Ребята там, там ребята, конечно, все собрались, ребята там оставались. Амбор кянкум, миян хинк тари я, вор сорили. Утанасу мек тари, хадутаны. Шадырла. Аменичи. Аменичи. Мер охты краны. После 90-х годов, как будто бы только-только люди как-то собрались, начали. Начиналось улыбки, да, начинались такие артель, веселья. Умтул мутуме, вот. Урахан мы в рамен чуне,
արդեն կարթի մարտավարի կապրնելի։ Իսկ բայց այս մարդը ասում էր, ես թրկել եմ հազարավոր մարդ կանց եւ այլն։ Մեր այս վարչապետ, որ նստած է, Աննա Նիկոլ Փաշինյանը, ինքը չի ստորագրել հանձնում։ Ինքն է ստորագրել։ Մենք չենք, չէ՞ ստորագրել։ Ձեր կարծիքով ի՞նչ է, խաղաղություն եկավ, մենք էլի նորից սահմաններ ավելի վատ։ Որպես մեծ մարդ կանց եմ հարցնում, օբը 75% Ղարաբաղի հանձել եկել է, ու երբեմն շատ ինձ կներեք, Հայաստան երևանցիները երբեմն նույն ձ ասում են, էլի կամ հեռախոսով հանդիպում եք, որոշները չեմ ասում, թե բոլորը, ասում են, «Էս Ղարաբաղցիները, էս Ղարաբաղցիները, դուք ձեր Փաշինյանին ասեք, ինչ է մեր Ղարաբաղը տվել»։ Բայց դուք չեք զգում, որ այդ մարդիկ նորմալ հոգեկան վիճակում չեն։ Ես մի անգամ մեկն ինձ զանգել է, թե սենց են Աբրաշյանցը տակ, ախպորս կնիկը, իրենք էլ, իրեք տղա ունի, իրեքն էլ ավտոմեքենա, վերջ չեմ ուզում ասել, ասում է, այնքան վիրավորական է, ասում են, «Էս Ղարաբաղցիներն եկան»։ Իբր թե Ղարաբաղցիները շատ էին ուզում, որ տունտեղ 60 տարվա տուն թողել եք։ Կներեք, ես բնիկ Երևանց է, այդ նույն հաջողությամբ, նույն Նիկոլին կարամ ասեմ, այս իջևանցները եկել են, չէ՞, կարամ ասեմ։ Իհարկե։ Ինքը իր տարուշում էլ է շատ վատ վիճակը։ Եվ անհարմար չի զգում։ Կիլոմետրներով հողեր են հանձնվել, սուսուխ։ Եվ ինքը ինքան հարմար չի զգում, հա։ Չէ, դե մենք լրիվ Երևույթի մասն ենք խոսում, որը մարդկային ոչինչ չունի, այդ իմ կարծիքը չի, այդ տենց է, փաստ է։ Բայց գիտեք ինչն է հետաքրքրի, որը ընդդրվեց, ես չի պատկերացնում։ Ես կարծում եմ, գիտեք, տարիներով աշխատել են երբ մարդկանց վրա, որտեղ դա ոնց որ հիպնոզի նման բան է, բայց հիպնոզը կարող է, հիպնազյորը կարողանա կառավարել, այս մարդկանց անհնար է կառավարել, իրանք անխուսափելի, սենց անբուժելի հիվանդություն է, եթե մարդը ինքը իր հայրենիքը չի հասկան, իր լավն ու վատը չի հասկան, իր պատմությունը ջնջում է ու գրում է ուրիշի պատմությունը, որը հորինված է, ասում է, բաս դե թուրքերինն է եղել, այսինքն ոնց է թուրքերին եղել, երբ է եղել, կամ մեր պատմական հողերը ոնց է եղել, կամ չի նշանակում, որ իրանք եկի ապրել են, դա իրանցն է։ Են, որ ասում են, Ալիևը չգիտեմ որ տեղա ծնվել, Հեյդարը, հետո որ տեղա ծնվել, Սիսիանը, ես կարող է Գերմանիայում եմ ծնվել, նշանակում է Գերմանիան իմ հայրենիքն է։ Դե հենց էտ ասել է կտայա։ Հուսը գնաց, ուչին պլոխ ու արմյան, շտո դելիցը նացիը, ադնա նացիը դելիցը նա նեսկլկը ետ։ А я думаю, Гарабахцы, что они на это и Гарабахцы рассчитывали. Гарабахцы – это одни гаястанцы, другие, с одной деревни другие. Это канасмеледи, часы, гумлети, мы Гарабахцы. Мы недооценили своего врага. Я конкретно всех оцениваю там по объективности, но в общем плане, наверное, недооценили. Мы думали, что они так не умные очень, не сильные, не образованные. То все, оказалось, это мы. И теперь они издеваются, говорят, армяне из Индии какие-то эти. И причем это на полном серьезе, это не шутка какая-то. То есть активно в интернете вкрапливаются вот такие информации, что армяне типа это не из Армении. Интересно, а почему мы вообще, у нас раса арминоидная, почему у нас 1600 с чем-то лет уже есть письменность армянская? Вот на эти вопросы они как ответят, я не знаю, конечно, но в этом плане мы просто недооценили своих врагов. Да. А как жить? Ոնց է կապրելու? Ինչ նալինա ջակարտը ինչի ասում, բայց ասեմ, ինձ շատ հետաքրքիր է որպես մարդ, ինչու 21-րդ դարում աշխարհը լղում է այսպիսի վիճակի հետ, աշխարհը լուրը։ Այստեղ մի քանի պատճառներ երևի կարող են լինել, ինձ թվում է դուք էլ երևի կհամաձայնվեք, նախ այս կորոնավիրուս կոչեցյալը, որը ամբողջ աշխարհը դարձրեց կախյալ, այդ ամեն մեկը իր դարդով է տարապում, երկրորդը նույն բանը 100 տարի առաջ եղավ, երրորդն էլ ինչի պիտի մենք անընդհատ հույս դնենք աշխարհի վրա, ամենամեծ սխալը մարդու կապչունի ազգության, որ ինքը իր վրա հույս չի դնում, դ
դնմահույսը ինչ-որ մեկի, հասարակ մի բան, հիմա այս պահին մեր անվտանգությունը ռուսներն են պահում, որոնց մենք ինչ ասես ասել ենք, ու նույնիսկ Նիկոլի կառավարությունը ձեռք չմեկնեց, երբ որ Պուտինը եկավ, դու դա համարեցին, որ մարդը անշնորհքություն արե, իսկ հիմա ինքը գնում է և կգնում է այդ մարդու դիմաց, այսինքն ամթատ խոնար գլխով, չգիտեմ ինչ խնդրանքներով, բա ինչու մենք չունենք, չէ՞ որ մենք իսկապես ունեցել ենք հզոր բանակ, հասկանալի է, որ կոտրել են 7000 թիվը կարող է մենք հստակ չենք ասում, բայց մոտ 7000 երիտասարդ մենք չունենք, դա մի ամբողջ սերունդ է, այսինքն եթե մենք կոպիտ բառով ասենք, որց տեսակը հայի սպանեցին դիտավորին, հիմա ընգնենք այս մեզ համարկանի, մեզ ինչին ա դա պետք, կամ ասենք խոսենք եվրոպական արժեքների մասին, երբ որ մենք Եվրոպայում չենք ապրում, մեր շուրջ բոլորը մարդիկ են, որոնք ուզում են միշտ բնաջնջեն հայերին, որտեվ այս աշխարհագրական դիրքը գնում է նեղ հատվածով Կովկասյան լեռները, Արարատյան դաշտը, այո, անընդհատ ինքը անցողի կա դեպի, ու հիմա էլ կապող այդ Կասպիսյան Թուրան կոչված արհեստածին պետությունը, որ ուզում են թրքալեզուները ստեղծեն, հասարակ բաներ ենք խոսում, ու ոչինչ չի փոխվի, ուղղակի իսկապես ցավում եմ, ես մեզ եմ ցավակցում բոլորիս, որ մենք կորցրեցինք, նաև մենք թույլ տվեցինք, որ իշխանության կա մի անգրագետ լկտի անձնավորություն, որը առաջին հերթին ոչ թե հայերի շահերն է պաշտպանում, այլ օտար, չգիտեմ, թշնամուր շահերը. Ես իրավունք ունեմ այդ տեսակից խոսել, որովհետև մենք իրար հետ հասակակից ենք, նույն ժուռնալիստիկան ենք սովորել, ես շատ լավ գիտեմ, որ ուսանող տարիներից այս մարդը իր նյութերի մեջ միշտ գրում էր, մենք օկուպացրել ենք իրանց տարածքները, ո՞նց ենք մենք օկուպացրել մեր ազատագրյալ, ասենք, տարածքները, այսինքն այդ մարդը նույնիսկ չէր էլ թաքցնում իր նպատակները, բա ո՞նց կարել էր չթաքցրած նպատակները այդ մարդուն բերել հասցնել, դնել երկրի ղեկին, բայց այդ արքիրա, որ նորից ինքն է, ինչու է ինքը էլ, դե ես ասում եմ, դա հիվանդության նման մի բան է, որ ասում են զոմբիացում, իսկապես դա զոմբիացված մասա է, այո, երևի, չգիտեմ, Նադեժդա, что мы вернемся в Гадрут свой с армянскими своими паспортами, без всяких другой нации прописки. Мы должны вернуться со своими паспортами, которые мы прописаны в Армении. Вот тогда мы вернемся в Гадрут. Но у меня надежда есть, что мы должны вернуться. Ну, это по слухам говорили, что типа Россия как вот в Крыме. Будет референдум, и Арцах присоединится к России. К России. Такое Россия. Возможно? Возможно. Это лучший вариант, мне кажется. Лучший вариант. Как, в каком качестве? Какая-то автономия? Ну, например, вот, да. Как вот остальные кавказские эти остались? Но сейчас еще что? Говорят о коммуникациях, о раскрытии дорог. Вот. То есть получается, что у России своя политика, которая рассчитывает на сближение с Азербайджаном и Турцией в том числе. Ну, во всяком случае, так говорят. Потому что 9-й пункт вот этого подписанного договора, или он еще не договор, предполагает открытие коммуникаций, дорог, в том числе говорят о какой-то железной дороге через даже Ерасх. Говорилось и о Мегри, если да, вы да, да. наблюдали да, за новостями. Ошибки. Но это получается, извините, что я так вот пессимистичный получается, мы доживем ли мы до этого, чтобы вернуться? Вы представляете? Вы да, а мы, может быть, и нет. Я думаю, это по возрасту. По возрасту, может, и нет. Хочу сказать, что вот так. Мы своими армянскими паспортами можем вселиться в Гадрут. Но никак, чтобы паспорта были азербайджанские или там другие, или под другими. Ни в коем случае, конечно.
это мое мнение, это лично мое мнение, что да. я не вернусь. Гарантия безопасности должна да. быть. Вот так. Чем подкрасун? Урич мидавар, нивар, ур ясанкан сире, ичканин хаду. У нас же было раньше азербайджанская прописка. Хадурча Уриша. Мы на этой территории живем. Мир хадурча охтакарана, мир хорнахпиру, мир цуврачиру, мир ситакхачан. Это не самар ашхараши. Потому что... Мир цавумен, шатем цаву. Вот мы корцим, мир езда сабдучан. Вон сурасумен. Чирен бурум аснасын. Ахнранг. Нрат утанасу токосы им ашакетнерлен. Ясамен мерц. Ев амен меки паткерацуме горде нстас дасарану. Ичеран ми самар ваташакет чкар. Болори сируме ес. Мне даже приходилось с ними встречаться, которые даже почти что неграмотные с азербайджанских деревень приходили на прием ближайшие. Когда нам было запрещено с других районов не принимать, нам говорили, вот, говоришь им, что идите в свой район, там принять. Так они мне говорили, что ты на нашей земле живешь, да. наш хлеб кушаешь, еще хочешь наш не принимать. Даже тогда они... Даже уже тогда говорили. Какие они права на это имели? Вы не спрашивали? Откуда они взяли, что это их земля? Потому что так Азербайджан, мы же относились к Азербайджану. А, это только вот по Советскому Союзу? По Советскому это? Даже Союз и то так говорили. А то, что мы советские... А то сейчас они придумали, что они коренные местные жители, вот так, как бы. Вот так. Так что они уже знали, что это, потому что они в школы, эти же школы, я же говорю, уже построили прям до 9 километра от, это 9 километр, я почему говорю, там уже трасса идет в сторону Физули и туда дальше. Это была Джибраиль. Дорога, которой до Степанакерта ехали. Джебраиль в одну сторону, Степанакерт и Агдам и прочее, это мы должны были ехать так, в сторону Степанакерта. Вот эти районы уже были заселены домами, прочими. А как вы думаете, заселятся азербайджанцы в Гатрут и другие места? Что? В ближайшее время. Заселят они? Ну, простыми азербайджанцами, типа. Простыми. Не знаю, людьми. Наверное, они тоже что-то ждут. Собственно говоря, простой народ при чем здесь? Так, получается, Селяне... даже не простой народ. Если к вам приходили даже безграмотно об этом говорили, то получается на уровне простого народа делалась политика. Конечно, вели. В то время уже вели политику такую. А мы не вели эту политику. А мы ничего не вели. И не будем вести. Потому что у нас разница и религия, и быт, и мышление совершенно другое. То есть насильно что-то делать, типа вот того, что сейчас делает Россия. Это правильно, да, делается? Я, насколько понимаю, они хотят типа нас дружить, как в советское время. Так в то время и даже в партию принимали, говорили, кто наши враги, если вопрос задавали азербайджанцу, говорили, кто наши враги, армяниды, армяне. Первые враги – это армяне, вот с такого возраста. Вот так и случился геноцид. И не в первый раз. Это следующий этап продолжения вот того, что затевалось веками, наверное, 100 лет назад. Вы так не думаете? И инствума, те асенк, вон цор егеленк менк, нориц айписин линенк, это амтмели. Это мирнуне. Ուրեմն նրանք այդքան մեր երիտասարդության այդքան երիտասարդություն կորցնենք հանուն նրանց աստղերի մենք դրանց հետ չպետք է աշխատենք այդ իմ կարծիքով նրանց յուրաքանչյուր մի աստղ է այդ աստղին
Эт ертасадин астол дарцунох эт норից мен խոսենք, ոչ, նրանք մարդ չեն. Հույսը մարդու մեջ վերջինն է մեռնում. Ես հույս ունեմ, որ Աստված մեր կողմն է. Հադրութեցիները կվերադառնան հադրութ. Вы тоже так думаете? Да, чтобы мы последнее это видели войну, да. Чтобы мы все поехали на свои земли, поселились и жили там мирно. Спасибо, Шнурак Алтюн. Я надеюсь, мы потом в Гадруте встретимся. Обязательно. Хусовим. Ха, хусовим вор Гадрутум кахандипенг. Мя лав барбаров кхосенг. Հադրութի թթուն կուտենք, այո, գինին խմենք, այս նոտայով հույսը պետքա չմեռնի երբեք, այո, և ուժ մենք միշտ էլ կռվող ազգ ենք եղել, կապ չունի, ոնց է ինչա, մենք անպայման Փյունիկի նման վերապրելու ենք, անպայման, ստեսություն, հաջողություն.